Բարձրաց երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Ընդհանրապես մի քանի օրից կավարտվի առաջիկա համապետական ընտրությունների նախընտրական քարոզարշավը եւ ինչպես լինում է սովորաբար վերջին օրերին ավելի տաք են, մթնոլորտը ավելի շիկացած, բարապաշարը, բարամթերքը ավելի կոշտ։ Ինչ արած այդպես է, այսպես կշարունակվի մինչև քվեարկություն եւ քվեարկությունից հետո։ Սովորաբար հետընտրական զարգացումներ ասելով հասկանում ենք հետընտրական միտինգներ, հանրահավաքներ, դժգոհություններ եւ նաեւ դիմում սահմանադրական դատարան, բայց արի ուտես, որ այս անգամ սահմանադրական դատարան դիմում լինում է ավելի շուտ, քան քվեարկությունը։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Հայ ազգային կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանի հետ, բարի երեկո։ Բարև ձեզ։ Սկսենք ամենավերջին, ամենաթարմ տեղեկատվությունից, հա, այսօր տեղեկություն տարածվեց այն մասին, որ միասնական շտաբը, որ ստեղծվել է ընտրությունների նկատմամբ հանրային վերահսկողություն սահմանելու համար, այդ նպատակով որոշել է դիմել սահմանադրական դատարան։ Մեր տարիների տառապանքը փորձ ունի եւ այդ փորձը հուշում է, որ միշտ սահմանադրական դատարան դիմում են ընտրություններից հետո, քվեարկությունից հետո, հիմա սահմանադրական դատարան դիմում են ընտրություններից առաջ։ Սա ինչ պատճառով ընտրակերտիկների մասին տեղեկությունները կամ մտահոգություններն են ավելի մեծ, թե դրատեմ պայքարի վճռականությունն է ավելի մեծ։ Գիտեք, երկրում ստեղծվել է մի նոր իրավիճակ։ Մենք իսկապես պատմական շանս ունենք հեռացնելու Սերժ Սարգսյանի ռեժիմը եւ հանրապետական կուսակցության այս ընտրակերտարարների բանդան։ Ստեղծվել է միասնական շտաբ, սա աննախադեպ զարգացում է, որի մեջ ընդգրկված են Հայ ազգային կոնգրեսը, Հայ եղափոխական դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստանը եւ ժառանգությունը, որը ավելի շատ այսպես ֆորմալ է ընդգրկված։ Ժառանգությունը միանշանակ կարող ենք ասել ընդգրկված է։ Դե իրենց ստորագրությունը ուժի մեջ է, նրանք բայց ասում են նախնական ստորագրություններ եւ ոչ վերջնական։ Ես չգիտեմ իրենք ինչ են ասում, բայց միասնական շտաբի մասին փաստաթուղթը ստորագրված է, իրենց ստորագրությունը ուժի մեջ է եւ նրանք կարող են մասնակցել մեր նիստերին ազդել որոշումների վրա։ Եթե չեն մասնակցում, մենք միևնույնն է կոնսենսուսով որոշումները ընդունում ենք, որովհետեւ աշխատակարգը միասնական շտաբի այնպիսին է, որ մասնակից, այսինքն ներկա նիստի ներկա ուժերի կոնսենսուսով հնարավոր է որոշում ընդունել։ Եվ ահա մենք ընդունեցինք, ես կարծում եմ, պատմական որոշումներից մեկը, դա այն է, որ մենք որոշեցինք դիմել սահմանադրական դատարան ընդրացուցակների վերաբերյալ։ Բացատրեմ խնդիրը ինչ եք ուզում սահմանադրել։ Բացատրեմ խնդիրը ինչու։ Ուրեմն հանրապետական այս ռեժիմի ընտրակերտիկները հիմնականում կատարվում են ընդրացուցակային մանիպուլյացիաների միջոցով։ Այսինքն, ինչ որ հրաշքով քվարկում են մարդիկ, որոնք բացակայ են Հայաստանից, քվարկում են մարդիկ, որոնք մի քանի անձնագիր ունեն, կարող են գնալ տարբեր տեղեր քվարկել։ Այսինքն, ստեղծված է մի իրավիճակ, որը կարելի է բացահայտել միայն մեկ ձևով, եթե հնարավորություն լինի ստուգել ընտրացուցակները քվեարկությունից հետո, այսինքն տեսնել կոնկրետ ով է եկել քվեարկել, արդյոք ինչ-որ մեկը մեկի փոխարեն է քվեարկել, եթե մարդիկ բացակայեն Հայաստանից ինչպես են կարողացել քվեարկել, այդ բոլոր փաստերը հնարավոր է ստուգել։ Այս միայն մտահոգությունները ինքը որտեղից է գալիս, ես հետո ասում այս կերտարարությունը հնարավոր է բացահայտել միայն մեկ դեպքում, եթե այդ ընդրացուցակները մենք կարող ենք հետո ստուգել։ Ընդ որում, ամենամեծ զավեշտը հիմա կայան մնանում, որ անգամ բարձրագույն ատյանը նման վեճերում սահմանադրական դատարանը իրավունք չունի ծանոթանալու այդ փաստաթղթերի հետ։ Այսօր ընդրացուցակները քվեարկությունից հետո պահվում են որպես բարձրագույն պետական գաղտնիք, ավելի մեծ գաղտնիք, քան ասենք մեր սպառազինությունների մասին տեղեկությունները կամ դիսլոկ մեր զինվորական զորամասերի դիսլոկացիաների մասին տեղեկությունները։ Ավելի զավեշտալին այն է, որ ընդհանրապես չկա որևէ պրոցեդուրա, որևէ ձև, որ այդ փաստաթուղթը հնարավոր լինի ստուգել, բացել։ Ընդ որում դա այն փաստաթուղթն է, որով փաստվում է, պետք է փաստվի որևէ իշխանության ընտրությունը։ Հիմա պատկերացրեք, այդ փաստաթուղթը պահվում է որպես սրբության սրբոց եւ դրան որևէ հասանելիություն ոչ ոք չունի։ Սա հակասում է սահմանադրությանը եւ մենք հիմա դիմում ենք սահմանադրական դատարան օրենսդրական այս դրույթը հակասահմանադրական ճառաչելու պահանջով։
Da, բխում է համարձակ։ Ես պիտի հարցնեի, թե սահմանադրական դատարանի իրավասությունների մեջ է որոշում կայացնել հրապարակելու մասին այդ ընտրություններից հետո մասնակցողների մեջ։ Սահմանադրական դատարանի լիազորության մեջ է որևէ օրենսդրական դրույթ, որևէ դրույթ օրենքի հայտարարել հակասահմանադրական, եթե դա քննարկել այդ օրենքի սահմանադրականության համապատասխանության հարցը։ Հիմա որ օրենքն է, որ դուք կարծում եք, որ ընտրական օրենսգիրքը, որոնք կան մի քանի դրույթներ, որոնք արգելում են պաստորեն այդ ընտրացուցակի հրապարակումը կամ հրապարակայնացումը կամ նրա այդ ընտրացուցակների ծանոթանալը քվեարկությունից հետո։ Ահա այդ դրույթները մենք դիմել ենք սահմանադրական դատարան, որ հայտարարվեն հակասահմանադրական եւ էլ չգործեն։ Հիմա դիմելու հիմքերին անդրադառնանք, այսինքն դուք լուրջ մտահոգություններ կամ լուրջ փաստեր կամ փաստարկներ ունեք այն մասին, որ ընտրացուցակները ուռճացված են։ Իհարկե լուրջ փաստարկներ ունենք։ Մենք արդեն տեսնում ենք, որ բոլոր ժողովրդագրական ցուցանիշները Հայաստանում ընկնում են, բնակչությունը, աշակերտների թիվը, զորակոչիկների թիվը, բոլոր այդ ժողովրդագրական ցուցանիշները ընկնում են երկրում, եւ կա մի ցուցանիշ, որը մշտապես աճում է հակառակ բոլոր այդ ցուցանիշների, դա ընտրողների թիվն է։ Տարեց տարի այդ թիվը աճում է։ Հիմա այդ պարադոքսին ինչ որ բացատրություն պետք է տրվի։ Այդ պարադոքսին ոչ մի բացատրություն չի տրվում։ Թեև մենք շատ լավ հասկանում ենք, թե ինչպես պետք է լուծվի այդ պարադոքսը, շատ բարձ խնդիր է, ուղղակի կեղծվում են այդ ցուցակները, ուղղակի ավելացված են մարդիկ այդ ցուցակներում, որոնց տեղը հետո իշխանությունները քվեարկելու են։ Հիմա օրինակի համար ձեզ մի շատ հետաքրքիր դեպք ասեմ, մեր 6-րդ ընտատարածքի թեկնածուն Ավետ Պողոսյանը հայտնաբերել է մի քանի շենք, որոնք գոյություն չունեն։ Ես պիտի հարցնեի, թե դուք ցա այս մտահոգությունները հիմնված են միայն այն բանի վրա, որ բոլոր ցուցանիշները նվազում են։ Չէ, չէ, կոնկրետ հիմա։ Եվ թե կոնկրետ ցուցակներն եք ստուգել եւ տեսել եք, որ կան մարդիկ, որ ես արդեն ասել եի կոնկրետ բացատրությունների, ասում եմ, մեր տեխնացուն հայտնաբերել է մի քանի շենք, որոնք գոյություն չունեն կամ որտեղ մարդ չի ապրում, որովհետեւ դա բան է, վթարային վիճակում է եւ այլն եւ այլն։ Հիմա մեր տեխնացում դիմել է ընտրատարածքային հանձնաժողովին, քանի որ ինքը երանդուն երիտասարդ տղա է, որը անձամբ ծանոթանում է դռնեդուր աշխատանքի անցկացնում, ընտրողների հետ հանդիպում է, հիմա ինքը ուզում է կոնկրետ այդ ընտրողների հետ հանդիպել։ Եվ ինքը հիմա դիմել է ընտրատարածքային հանձնաժողովին մի խնդրանքով, որ նրանք օժանդակեն իրեն այդ ընտրողներին գտնելու եւ հանդիպելու գործում։ Նա ուզում է քարոշություն տանել իրենց միջավայրը։ Բնականաբար ընդրատարածքային հանձնաժողովի անդամները սպիտակել, կապտել են եւ այլն եւ այլն, երբ որ այդ ամենի չտեսել են, որովհետեւ դրանով էլ մատնելով, որ իրականում այ հենց այդտեղ է ընդրակերտ ծառայության ռեսուրսը, բայց սա փաստ է հիմա։ Փաստ է, որը նաեւ հաստատվում է տարբեր այլ ինֆորմացիաներով, մասնավորապես այսօր Վարդան Ոսկանյանի հրապարակված այդ անուններով, որտեղ մի տար փոխում են եւ նույն անձը բարո ստացվում է, որ նույն ցուցակում կամ մի քանի տար կամ ծնության թվի մեջ մի տար եւ այլն։ Այսինքն մենք ունենք մի խայտառակ վիճակ, խայտառակ էս իշխանությունները նախապատրաստվում են ընտրակերտիկների, բայց դու կարծում ես սա միայն Երևանի մասով է, թե ամբողջ, այսինքն ձեր դիտարկումները միայն Երևանի մասով են։ Ասեմ Երևանի մասով ինչ կա։ Իրենք զգալով, որ ասենք գյուղական շրջաններում կամ ասենք մարզերում մի քիչ իրենց դիրքերը կարող ավելի ուժեղ լինեն, իսկ ընդդիմության դիրքերը ավելի ուժեղ քաղաքներում, հաշվառումային մանիպուլյացիաներ են անում, այսինքն մարդկանց վերահաշվառում են հիմա դեպի քաղաք, դեպի կենտրոն, ընդ որում օգտագործելով այդ նպատակի համար ոչ միայն Հայաստանի քաղաքացիներին, այլ նաև Վրաստանի քաղաքացիներին, ջավախցիներին օրինակ վերում են եւ մի դեպք մեկ արձանագրել։ Մի դեպք չի, ասենք մի բնակարանում 100 հոգի ինչ որ ջավախքի մի գյուղից արձանագրել են։ Այսինքն բացահայտ կեղտիկների են գնում, բայց հիմա ասեմ, այս ամենին մենք փաստորեն լուրջ հակառված ենք տալիս եւ առաջին հակառվածը դա այն է, ըստ էության, որ մենք ունենք 4 ուժերի համագործակցություն։ Դեֆակտո ավելի արդյունավետ 3 ուժերի, դա կոնգրեսն է, բարգավաճն է եւ դաշնակցությունն է։ Եվ հիմա պատկերացրեք, ան նախադեպ զարգացում սահմանադրական դատարան միասնական շտաբի որոշման հիման վրա դիմելու են բարգավաճ
Հայաստանի եւ Դաշնակցության падգամավորները։ Կոնգրեսը եթե падգամավոր ունենար այսօր, ազգային ժողովում մենք էլ կստորագրեինք այդ 27 ստորագրությունները։ Այո, ըստ համանդրության մեխանիզմներից մեկը համանական դատարան դիմելու այն է, որ 1/5-ը падգամավորների բարձրացնում է հարցը։ Եվ հիմա բարգավաճի падգամավորներին գումարած Դաշնակցության падգամավորները արդեն այդ թիվը լրանում է, այսինքն 27-ը խնդիր չի այդտեղ դիմելու։ 27-ը խնդիր չէ։ Իսկ ակնկալիք ունեք, հույս ունեք, որ համանդրական դատարանը կընդունի այն որոշումը, որը ակնկալում է։ Համանդրական դատարանը, եթե հավատարիմ լինի իր կոչմանը, նա պետք է միանշանակ դրական արձագանքի այս հայտին եւ ընտրություններից առաջ հակասահմանադրական համարի այդ օրենսդրական դրույթները։ Եթե դա չանի, նա ուղղակի եւս մեկ անգամ ցույց կտա, որ նա Սերժ Սարգսյանի ռեժիմի կցորդն է, որը սպասարկում է իր նպատակները։ Դա էլ արդյունք է, եւ դրանով մենք նաեւ կբացահայտենք այս ռեժիմի դեմքը։ Հիմա ես ասեմ, սա իսկապես շատ լուրջ զարգացումներ են։ Ամենակարևոր զարգացումներից մեկն այն է, որ մենք այսօր արդեն քննարկում ենք եւ համապատասխան ինստրուկցիաներ ենք տվել մեր կառույցներին, նկատի ունեմ կոնգրեսի, Դաշնակցության եւ Բարգավաճի, որ համագործակցեն օրինականության ընտրությունների օրինականության վերահսկման գործում։ Այսինքն ընտրատարածքներում, ընտրատեղամասերում մենք ըստ էության կարող ենք ունենալ 4-5-6 մարդ, որոնք միասնաբար փորձելու են բռնել ընտրագողի ձեռքը։ Հասկանալի է, պարոն Զուրաբյան, բայց այս ցուցակները հրապարակելու, հրապարակային դարձնելու հարցը կարծես թե նոր չէ։ Հիմա ավելի է սրվել, բնականաբար հասկանալի պատճառներով, տեսել եք, ուսումնասիրել եք Երևան Հանրապետության մարզեր, քաղաքներ, բնակավայրեր, որ ցուցակները ուղղացված են եւ հրատապ է դառնում հրապարակելու այն ցույց։ Բայց այս հարցը ես իշքան հիշում եմ, դեռ այն ժամանակ, երբ որ ընտրական օրենսգիրք էր քննարկվում, էլի առաջարկություն եղավ, Հոյիդան էլ առաջարկեց, բայց միջազգային փորձագետները եւ այլն կարծես թե այնքան էլ հակված չէին եւ նրանց թողտվությամբ ըստ էության ստացվեց այնպես, որ ընտրական օրենսգիրքը ընդունվեց եւ այդ օրենսգրքով չէր նախատեսվում ընտրություններին մասնակցող քվեարկողների ցուցակները հրապարակայնացնելը։ Ճիշտ է, այդ կան մի քանի չինովնիկներ եվրոպական, որոնք իսկապես այդպես ուշադրություն չդարձրեցին այդ հարցին, անգամ ընդունեցին աբսուրդ այն պնդումները, որ իբր մասնակցության հարցը, ընտրողի մասնակցության հարցը, դա գաղտնի պետք է մնա, դա կոնֆիդենցիալ հարց է, որը աբսուրդ է։ Հա, աբսուրդ։ Այսինքն գաղտնի է քվեարկությունը, բայց ոչ թե մասնակցությունը, ոչ թե մասնակցությունը, որովհետև ընտրատեղամասում առնվազն հանձնաժողովի անդամները, վստահված անձինք, բոլորը ընդ որում նկարահանելով էլ կարող են ֆիքսել բոլոր այն մարդկանց, որոնք եկել են քվեարկելու։ Դա չի կարող գաղտնիք լինել։ Եվ ահա, պարզվում է, որ հենց այդ հարցը պետք է դառնա բարձրագույն գաղտնիքը ամբողջ պետության մեջ։ Միայն մեկ պատճառով, որովհետև դա է հիմնական զենքը ընտրակերտարարության։ Լավ, հիմա անցնենք արդեն ձեր մտքին, որ ես ընդհատեցի, ենթադրենք օրինակի համար, որ համանդրական դատարանը չի ճանաչում հակասահմանադրական ձեր առաջարկը, այսինքն ձեր կամեցած որոշումը չի ընդունում։ Սա միակ տարբերակն է այդ ցուցակների դեմ պայքարելու, թե այլ միջոցներ, մեթոդներ կան, որոնցով հնարավոր է ինչ-որ բան անել։ Ամենի ճանելու ենք։ Հիմա կոմպյուտերային ծրագրերով ստուգում ենք ցուցակները։ Եվ ինչքան հասկացա, Բարգավաճն է անում, Վարդան Ոսկանյանը այսօր ներկայացրեց իրենց հայտնագործությունները։ Հիմա նաև մենք ենք անում, օրինակի համար մենք կոմպյուտերային ծրագրերով ինչ-որ փաստեր ենք գտել, ստացվում է, որ օրինակի համար աննորմալ թիվ կա բնակարանների, որտեղ 10-ից ավելի մարդ է գրանցված, ընտրող է գրանցված։ Կամ ասենք կենտրոնական այդ ընտրատարածքներում, օրինակ 4%-ում հասցեների կուտակված է ընտրողների 20%-ը։ Դա աննորմալ վիճակագրական անոմալիա է, որը ցույց է տալիս, որ ուղղակի մարդկանց բերել են ինչ որ հասցեներով հաշվառել են, որ նրանք կարողանան ազդել ընտրությունների ընթացքի վրա։ Այս ամբողջը մենք անում ենք, շատ լուրջ անալիզներ ենք անում։ Նաև ասում եմ, այդ չեղած շենքերը, չեղած ընտրողները, այդ բոլորը բացահայտում ենք։ Բայց մեզ համար շատ կարևոր էր այս քայլը անել, որովհետև մի կարևոր բան էլ է սա ցույց տալիս։ Այսօր մենք ժողովրդին պետք է հույս ներշնչենք։ Այսօր ժողովուրդը այս մի քանի ընտրակերտարարությունից հետո, ասեմ, սա ամենակարևոր զենքն է հանրապետական կուսակցությանը։ Նրանք հասել են նրան, որ ժողովուրդը կորցրել է հավատը դեպի ընտրություններ։ Եվ հիմա այդ կորսված հավատը դարձել է հանրապետականի այս ռեժիմի ամենաուժեղ զենքը։
Հիմա մեր գործը, բոլորիս գործը, պետք է լինի վերականգնել այդ հավատը։ Ես այսօր ամեն օր փաստորեն հանդիպում եմ իմ ընտրողների հետ եւ տեսնում եմ հիմնական խնդրը, նրանք խնդրեմ չունեն, նրանք բոլորը պատրաստ են գալ եւ հայազգային կոնգրեսի օգտին քվեարկել այս ռեժիմին հերացնել, բայց ասում են, բայց լավ քվեարկում ենք, բայց մեր ձեները ով է հաշվելու։ Հա, իսկապես խնդիր է։ Իսկապես խնդիր է։ Տեսեք, դուք հանդիպում եք, հա, ներկայացնում եք ձեր ծրագրերը եւ այլն, ասում եք, մեր խնդիրն է փոխել քաղաքական իրավիճակը, վերացնել քաղաքական մոնոպոլիան եւ դրա համար ինչ է պետք ժողովուրդ։ Պետք է ցեզանից ընդամենը 30 վայրկյան, որովհետեւ դուք գնաք, 30 վայրկյանի հեղափոխություն։ Հա, դուք գնաք, քվեարկեք եւ դրանով, բայց ժողովուրդը մտածում է, որ լավ, մեզ միշտ ասում են գնացեք, մասնակցեք, քվեարկեք եւ այլն, եւ այլն։ Դուք հիմա խոսում եք այնպես, ինչպես բոլոր ընտրողները, ում հետ ես խոսում եմ։ Բնականաբար, ես պատրաստ ենք, կոնգրեսի հետ ենք, այս իշխանության դեմ ենք, գալի պատրաստ ենք քվեարկելու, բայց ո՞նց են հաշվելու մեր ձայները։ Նորից բավարար է, թե բավարար չի։ Հիմա ես ինչ եմ բացատրում ընտրողին։ Առաջին ասում եմ։ Առաջին երաշխիքը, որ չկեղծվի, դա այն է, որ դուք գնաք քվեարկեք, որովհետեւ եթե դուք չեք քվեարկում, ձեր ձայնը դուք դարձում եք խոցելի։ Այսինքն դա արդեն գողացվելու է իշխանության կողմից։ Գոնե գնալով, այնպես արի, որ գոնե ձեր ձայնը չկարողանան գողանալ։ Սա մեկ։ Երկրորդը, չտակ ձեր ձայնը հանրապետական կեղծարարներին, այսինքն հանրապետական կուսակցությանը ոչ ոք ձայն չպետք է տա, եւ արդեն միայն այդ մեկուսացմամբ, որի մեջ մենք հիմա կողել ենք հանրապետականին, մենք հարց ենք լուծելու։ Սա երկրորդ։ Եվ երրորդը, սա այս միասնական շտաբի ստեղծումն է, որը աննախադեպ զարգացում է։ Իսկապես, միջև այդ, ասենք, ընդդիմության մի վստահված անձներ տեղամասում պայքարում, նրան էլ որ շատ պայքար էր, ուղղակի բռնում էին դուս էին շպրտում տեղամասից, դրանով ամեն ինչ ավարտվում էր։ Հիմա ոչ միայն հայազգային կոնգրեսը, շնորհիվ նրա, որ բոլոր տեղերում առաջադրել է տեխնացու, ունի երկուական վստահված անձ, այսինքն մեկը կոնգրեսին է ներկայացնում, մեկը մեր տեխնացուին։ Իսկ մենք երկու վստահված անձ ունենալու ենք բոլոր տեղամասերում։ Սա արդեն լուրջ երաշխիք է վերահսկողության։ Բայց հիմա գումարված արդեն ընդհանուր այս համագործակցությունը, որովհետև եւ բարգավաճը, եւ դաշնակցությունը ունի հանձնաժողովում անդամներ, ու ժառանգությունն էլ պետք է ունենար, բայց ինչ որ տեխնիկական վրիպակի պատճառով այնտեղ հայտնվել են հանրապետականներ, բայց ասում եմ, բարգավաճի եւ դաշնակցության հանձնաժողովի անդամը պլյուս իրենց վստահված անձինք, պլյուս մեր վստահված անձինք, եթե մշակենք համագործակցության արդյունավետ մեխանիզմ, իսկ մենք հիմա աշխատում ենք դրա վրա, մենք կարողանալու ենք լրջորեն վերահսկել, արդեն հնարավոր չի լինի։ Ամենակլխավոր խնդիրը էլի շարունակում է մենալ ընտրական։ Եվ սա, ասեմ ձեզ, ու սա, երբ որ մենք ժողովրդին բացատրում ենք այս զարգացումը, դա լրջագույն հույս է արտացնում։ Մարդիկ ասում են, միգուցե իսկապես այս անգամ հնարավոր է այս ընտրակերտիկի դեմը առնել։ Ես ասում եմ, հնարավոր է, ժողովուրդ։ Դա կախված է նաև ձեզանից, ձեր ակտիվությունից, ձեր նվիրվածությունից այս process-ին։ Ձեզնից պահանջվում միայն գալ եւ քվեարկել, հորդորել բոլոր անտարբերներին, հիասթափվածներին, հուսահատվածներին, գալ եւ քվեարկել։ Ամեն դեպքում ինձ թվում է, մնացածը մենք կանենք։ Ինձ թվում է, միգուցե սխալվում եմ, որ այս պահին ձեր գլխավոր խնդիրը, ձեր ասելով ի նկատուն եմ միասնական շտաբը, գլխավոր խնդիրը այս ցուցակների հետ կապված թնջուկը լուծելն է։ Արդյոք կարողանաք գտնել համապատասխան մեխանիզմներ, բացի համանդրական դատարան դիմելուց, որ կարողանաք այս ընտրացուցակների հետ կապված խնդիրը լուծել։ Մեխանիզմներ գտնում ենք, մենք հիմա միասնական շտաբով կիդենտիֆիկացնենք այն խոցելի, այսպես ասած, եւ տեղամասերը, եւ խոցելի քվեարկաներին, այդ ընտրողներին, այսինքն մարդիկ, որոնք մեզ համար կասկածելի են։ Մենք շատ հանգիստ կարող ենք միասնաբար այդ աշխատանքով որոշել, որ քվեարկողներն են կասկածելի։ Օրինակ, մարդիկ, որոնց ոչ ոք չի ճանաչում այդ ընտրատեղամասում։ Դե գյուղերում ավելի հեշտ է քաղաքում դժվար։ Գյուղերում ավելի հեշտ է, համաձայնեմ։ Գյուղերում մեկ այլ խնդրեմ կա, մենք դրան կանդրադառնանք, բայց դուք խոսում եք ցուցակների մասին, ես ասում եմ, այդ ցուցակներում կան կասկածելի մարդիկ։ Մենք դրանց բոլորին գտնելու ենք եւ մենք զգուշացնում ենք նաեւ այդ կասկածելի ընտրողներին, որ եթե դուք գալու եք եւ կատարելու եք ընտրագողություն, իսկ դա ընտրագողությունն է, որ ինքի խախտում է, որտեղ դուք փաստորեն կեղծող եք, դուք գալիս եք եւ ոչ թե ձեր փոխարեն ձեր տեղում եք քվեարկում, այլ գնում եք այլ անունների տակ կամ նույն անուն տակ մի քանի տեղ քվեարկում եք, սա ընտրակեղծարարություն է, դուք սա համար մի քանի տարի բանտում կանցկացնենք։ Մենք անելու ենք դա։ Մենք զգուշացնում ենք այդ բոլոր այդ
քվեարկողներին, կեղծ քվեարկողներին, որ դուք եք պատասխանատու։ Լավ, պարոն Ռուբեն, սա տեխնիկական մասով, քաղաքական մասով ձեր հիմնական գլխավոր անբեկանելի խնդիրը այս ընտրությունների։ Մեր հիմնական անբեկանելի խնդիրը մեր այս ազգը փրկել Սերժ Սարգսյանի կեղեքիչ, գիշատիչ, մարդասպան, գող, ավազակ ռեժիմից։ Հասկանում եմ, բայց փաստը մնում է փաստ։ Եվ այդ փաստը պետք է ասել։ Այսօր ժողովուրդը ուղղակի զզված է այս ռեժիմից։ Այսօր այս ռեժիմը ստեղծել է 50 ընտանիքի տնտեսություն, որոնք կենտրոնացրել են իրենց ձեռքում բոլոր մենաշնորները, բոլոր արտոնությունները, բոլոր հնարավորությունները հարստանալու, օգտագործում են դրա համար պետական մեքենայի լծակները եւ չեն թողում, որ որևէ մեկը շնչի, որևէ մեկը բիզնես դնի, որևէ մեկը ազատ մրցակցությունով ապացուցի իր տաղանդը, իր շնորհքը, իր հնարավորությունները։ Ահա այս ռեժիմից մենք պետք է ազատվենք, մենք պետք է քանդենք այս մենաշնորհները եւ առաջին քայլը, որ մենք պետք է անենք, իդեպ, եթե հայ ազգային կոնգրեսը ստանա մեծամասնություն parlamentum, մենք անմիջապես նախաձեռնելու ենք Սերժ Սարգսյանի պաշտոնանկության գործընթացը եւ համարությունը թույլ է տալիս նման գործընթաց։ Ռեալ է համարվում, որ որևէ քաղաքական ուժ կարող է մեծամասնություն ունենալ։ Բացի դրանից, մենք անմիջապես հնարավորություն կստանանք կազմել կառավարություն։ Ես սա պարզ ուզում եմ բացատրել մեր ընտրողներին։ Բոլորին թվում է, թե ազգային ժողովի ընտրությունը դա ինչ-որ երկրորդական ընտրություններ են, որոնք չեն համատվում նախագահականի հետ։ Բայց իրականում այսօրվա սահմանադրությամբ Հայաստանի ազգային ժողովը ձևավորում է իշխանությունը։ Այսինքն, եթե այսօր մենք ստանում ենք մեծամասնություն ազգային ժողովում, մենք անմիջապես կարող ենք նոր կառավարություն ձևավորել եւ ուղղակի շփրտել, վռնդել այս ռեժիմը։ Սա շատ կարևոր է, պետք է հասկանան ստավկաները ինչքան բարձր են այս ընտրությունում։ Ժողովուրդը սա պետք է հասկանա։ Պատմական շանս է ստեղծված։ Հիմա դուք ասում եք, եթե չստացվի մեծամասնություն ձևավորել։ Չէ, ես կարծում եմ, որ որևէ քաղաքական ուժ պարզապես հնարավոր չի, որ որակյալ մեծամասնություն ունենա։ Եկեք շտապենք, օրինակ այն տեմպերը, որոնցով հիմա հասարակական կարծիքը փոխվում է եւ որով որ մենք տեսնում ենք ինչպես է ժողովուրդը ոտքի կանգնում, նորից հույս ստանում եւ ինչ նորից լծվում վճռականությամբ, եթե այդ տեմպերով մենք շարունակենք, ես օրինակ հայ ազգային կոնգրեսի կողմից մեծամասնություն ստանալու խնդիրը այդքան էլ ոչ իրատեսական չի համարի։ Բայց ասենք դա չի ստացվում, ասենք դա չի ստացվում, միևնույն է, մենք մի կարևոր խնդիր դրել ենք, դա այն է, որ մենք քանդենք հանրապետական կուսակցության մենաշնորհը, քաղաքական մենաշնորհի վերացում, մեծ հաշվով սա է խնդիրը։ Այո, սա ընդվորում սրա շուրջ մենք արդեն համախմբել ենք քաղաքական ուժերի, այսօր այդ խնդիրը եւ բարգավաճին է մտակում եւ դաշնակցությունն է հասկանում սա եւ լծվել է այս գործին։ Կարծում եմ, չգիտեմ, ժառանգությունը թեև հայտարարել է, որ հետո կարող է կոալիցիա կազմել։ Ժառանգությունը չհասցրեցին խոսել, որովհետև այդքան կարևոր թեմա էլ չի։ Հիմա ավելի կարևոր է, թե մենք կարող ենք այս ռեժիմը ի վերջո կազմալուծել, թե չէ։ Եվ հիմա պատմական շանս է ստեղծվել ռեժիմը կազմալուծելու։ Ես ասում եմ, եթե անգամ հայ ազգային կոնգրեսը ընդդիմությունը չկարողանա հավաքի մեծամասնություն, այնուամենայնիվ մի նպատակը շատ իրատեսական է։ Դա այն է, որ Սերժ Սարգսյանը զրկվի պարլամենտում վստահ մեծամասնությունից։ Դրանից հետո արդեն բացվելու է մի ուրիշ հեռանկար Հայաստանի քաղաքական եւ տնտեսական զարգացման համար։ Շատ լավ, մենք այլ ուժերի հետ միասին կարող ենք կոալիցիա կազմել, անգամ ազգային համաձայնության կառավարություն, նորից այս ռեժիմին ուղարկելով աղբանոց։ Լավ, մեզ ընդամենը 30 վայրկյան մի քիչ ավելի ժամանակ է մնում։ Վերջին հարցը, Մեղրիում կայացած հանդիպանը նախընտրական առաջին նախագահը չի մասնակցել, ի՞նչն է պատճառը։ Առաջին նախագահը ուղղակի ճնշման տատանումներ ունեցավ եւ որոշվեց, որ բժիշկների խորհրդով, որ մի քիչ շուտ մեկնի Երևան, այնուամենայնիվ երևի նագրուսկան մի քիչ շատ է եւ իսկապես շատ բան է առաջին նախագահը իր վրա վերցնում, օրեկան 6-7 ելույթներ բոլոր քաղաքներում, դա իսկապես մի քիչ էլ է լեռնային շրջաններում դա ճնշման վրա ազդող հանգամանք է, բայց ամեն ինչ նորմալ է, նախագահը շարունակելու է այս ընտրարշավը, ուղղակի մի քիչ երևի ավելի փոքր ինտենսիվությամբ։ Բայց եթե սա վերջն է մեր հանդիպման այսօր, ուրեմն
թույլ տվեք մի վեր, այսպես ասեմ, վերջաբան ասել մեր ընտրողներին։ Ես նորից եմ ասում, պատմական շանս է ստեղծված։ Հայ ազգային կոնգրեսը ունի հստակ ծրագրեր։ Մենք վարկային ամնիստիա ենք հայտարարելու գյուղացիությանը, 10 հեկտար հեկտարից պակաս ունեցող հողատերերին մենք ազատելու ենք վարկերի այս տոկոսներից, որովհետև սուբսիդավորելու ենք տոկոսադրույքները եւ փոխելու ենք բանկային նորմատիվները զրոյացնելով տոկոսադրույքները։ Դա վարկային ամնիստիայի ծրագիր է։ Մենք վերադարձնել ենք Խնայ բանկի ավանդները, 10 ուրեմն 5 ռուբլու դիմաց 1 դոլար տալով եւ վերադարձնում ենք անմիջապես։ Մենք ձևակերպելու ենք սա որպես պետության պարտք եւ տալու ենք այդ պարտատոմսերը ժողովրդին։ Նրանք ժողովուրդը արդեն կարող է այդ պարտատոմսերը կամ վաճառել կամ սպասել, համբերությամբ սպասել, որ մարվեն այդ պարտքերը եւ մենք մարելու ենք պարտքերը 2 անգամ ավելի մեծ ծավալով եւ 2 անգամ ավելի մեծ արագությամբ, քան 2005 թվականի օրենքով։ Բազմաթիվ նման մենք քայլեր ենք նախատեսել ժողովրդի համար, որոնք շատ հեշտ է անել, իսկապես շատ հեշտ է եւ ռեսուրսներն էլ կան, դա արվելու է։ Եվ 2/3-ը ստվերից տնտեսության բերելով դեպի լույս, այսինքն բյուջեն մենք ավելացնում ենք անմիջապես 2-3 անգամ, բացի դրանից մենք նաեւ բոլոր այն օլիգարխները, պաշտոնյա օլիգարխները, ոչ թե բիզնեսմենները, այլ պետական օլիգարխները, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, մնացածները, որոնք օգտագործել են պետական լծակները հարստացման համար, այ նրանք բոլորը իրենց թալանացով վճարելու են այս ծրագրերի իրականացման համար։ Շնորհակալ եմ։ Ես սա պատմական շանս է, ես կոչ եմ անում ժողովրդին օգտվել դրանից։ Նա ով կորցնում է հույսը եւ հավատը, առաջին հերթին վնասում է ինքն իրեն։ Սա չի կարելի երբեք։ Իմացեք, վհատությունը դա մահացու մեղք է։ Այսօր պետք է համախմբվել, ժողովրդը պետք է ոտքի կանգնի, պետք է գնա քվյարկի, եւ մենք խոստանում ենք, որ մենք տեր ենք կանգնելու ժողովրդի քվեին։ Շնորհակալ եմ։ Այսքանը երկրի հարցի ծրագիրների եթերում, ես զրուցում էի Հայ ազգային կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանի հետ։ Լավ մնացեք։